Դա արդյոք չի մտահոգում Հայաստանի իշխանություններին, որ կարող են մարդիկ համատարած հրաժարվել Հայաստանի քաղաքացիությունից գնալ ու ռուսերին իմացության քննություն տալով միանգամից հետաձգվել։ Շատ դեպքերում ամբողջությամբ չպատկերացնելով այդ ինչ ուղղությունն է եղել, անմիջապես սկսում ենք մտածել դրա բացասական հետևանքների մասին։ Եթե Ռուսաստանը այդպիսի օրենսդրական նախաձեռնություն ինքը ուրեմն ընդունել, դա նպատակահովված է, որ իր բնակչության դեմոգրաֆիկ վիճակը բարելավի։ Ընդունելով դյուրացնելով քաղաքացիության ընդունման կարգը, դա նաև ենթադրում է, որ Ռուսաստանը որոշակի է քաղաքացիների համար ծախսել պիտի կատարի հենց հաշակները, երեխաների կրթության հարցը եւ այլ մնացած հարցերը։ Հիմա, որպեսզի տեսնել, թե դա ոնց կազդի Հայաստանի վրա, առնվազն պետք է այդ օրինական ակտի ընդունելուց հետո, որոշի ժամկետ անցնելուց հետո հետադրություն կատարես, ուսումնասիրություն կատարես, պարզելու համար իրոք այդ գործոնով պայմանավորված, ասենք, եթե եղավ փոփոխություն, դա նոր պայմանավորված, թե այլ գործոններով։ Սիմը կարող են խոսել միայն այլի հետազոտությունը, որպես այդ հարցի ուսումնասիրման գործի օգտագործումը։ Բայց կանխատեսում չունեք, դա ինչի կհանգեցնի։ Կառավարությունը չունի նման։ Չէ, ոնց կարող է, իմանալ թե մի որոշի երկրի։ Բերքը թեթևանա Հայաստանի կառավարությունը, Ռուսաստանը կվճարի ռուսաշարը։ Միայն վերնագիրը կարդալով դրա դրանից հետևություններ մի արի։ Դե դուք ի՞նչ եք հետևություն արել։ Ասեմ, հետազոտություն, հետազոտություն, հետևություն ասեմ, առնվազն որպեսի կարող ես նատական տաս, պետք է հետազոտություն անես։ Հետազոտություն կատարելը ինքը նորից կարկանեմ ծախսատար process է։ Եթե մենք ասում ենք, այ այս մի փոփոխություն եղավ, դրանով ազդեցությունը փորձենք որոշել հետազոտություն կատարել, դա նշանակում է լրաց շախբյուրներ կտեն ֆինանսավորման, չէ՞։ Այդտեղ դյուրին չի։ Բայց ծրագիրը իրականացնում երկար տարիներ է արդեն պրոգրամը սոզվես աճեցնում։ Քանի մարդ է այդ ծրագրով գնացել։ Դուք ունեք հետազոտություն։ Չէ, ես հետազոտությունը չունեմ, որովհետև ես մեկ այդ ծրագրի մեջ մենք մասնակցություն չունենք։ Դա շատ կարևոր է։ Քանի քաղաքացի Հայաստանի քաղաքացի է, Ռուսաստանը չի։ Նմանատիպ իմիգրացիոն ծրագրեր անում են Կանադան։ Այո, չէ։ Ամերիկա միացյալ, ի՞նչ նշանակում հետազոտություն։ Մենք հասկանում ենք։ Բայց եթե այնտեղ Ամերիկա միացյալ նահանգները, Ավստրալիան հակառակը, բոլորի պայմաններ կա, պայմանները պիտի բավարարի, որ ինքը համարվի վերաբնակեցվող, ասած ես չեմ ծրագրի շրջան։ Չեմ ասի թվերը չունենք, մեր բերմո չի հաշվառում։ Կառավարություն չի էլ քննարկում, տեղյակ չեք այդ իրավիճակը։ Պատարա չեն գրում, գնում են այն մարդիկ, ովքեր այդ պայմաններին համապատասխանում են եւ ցանկություն ունեն։